Վերջին տարիներին Հայաստանի անունը սկսեց հաճախ հայտնվել համաշխարհային մամուլի էջերում և գլխագրերում։ Հայաստանի ու հայերի մասին աշխարհին ստիպեցին խոսել շախմատիստները։ Առաջին անգամ ենք տեսնում, որ հայ ազգը, Հայաստանը մեր շախմատի հաջողությունները ամենաբարձր ձևի մեկնաբանվել են։ Իբր օրինակ են ծառայել աշխարհի համար, ինչպես փոքր երկիրը կարող է մեծ հաջողություն հասնի այդպիսի բնակավարում, որ միլիարդներ մասնակցում են այդ նույն սպորտաձևի, այդ նույն արվեստի ձևի։ Փոքրիկ Հայաստանը շարունակում է աշխարհին ներկայանալ որպես շախմատային գերտերություն։ Հայաստանի շախմատի գերտերություն դառնալու մեջ իր ուրույն դերը ունի Հայաստանի Հանրապետության շախմատի ակադեմիա։ Իսկ այս հաջողության ետևում աշխատանքի անդադար տարիներն են, անկուն գիշերները եւ նպատակին հասնելու կամքը։ Մենք հավատացած ենք, որ շախմատը այն խաղակարտն է, որով մենք կարող ենք առանձնանալ, ներկայանալ աշխարհին, եւ մենք տեսնում ենք այդ մեծ պոտենցիալը, որ կա հայ երեխեքի մեջ, մեր գենի մեջ, եւ մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի այն ավելի զարգանա, եւ ես ուրախ եմ պարզապես եւ շնորհակալ եմ շախմատի ակադեմիային, իդեմս Պարլուպյանի, որ այս մեծ նախաձեռնությունը վերցրել է եւ իր կողքի շուրջը հավաքելով համախոհների փորձում է առաջ տանել, եւ ես տարի տեսնում եմ ավելի մեծ արդյունքներ այս առումով։ Շախմատիստները շախմատի մասին օրվա ընթացքում 24 ժամ են մտածում։ Սա մի կիրք է, որն ուղեկցում է ամբողջ կյանքի ընթացքում։ Այս պատմությունը սկսվեց 2002 թվականին, երբ մի քանի նվիրյալներ հավաքվեցին և ներկայիս Հանրապետություն փողոցի փոքրիկ բնակարանում հիմնեցին Հայաստանի շախմատի ակադեմիան։ Այդ ժամանակ բացվեց 3 դասարան, 3 մարզիչով։ Ընդունեք Մարկարյանի հետ զարմանալի նաև, որ շատ կարճ շփումից հետո այն բոլոր նպատակները, այն բոլոր ուղիները, որը որ անհանգստացնում էին, մի փոքրիկ կիսվելուց հետո դարձավ իրական և շախմատի ակադեմիայի առաջիկայլերը սկսվեցին։ Պրոֆեսոր Սմբատ Լուբոտյանը պատահական հանդիպման ժամանակ, որ ինքը հերթական պաշտոնյային բացատրում էր այդ խնդիրը և այս խնդրի լուծման կարևորությունը, իմ հետ առաջին անգամ էր խոսում, մենք երկուսով որոշեցինք, որ ավելի մանրամասն այդ հարցին անդրադառնանք, և դա 2001 թվականի դեկտեմբերն էր, և 2002 թվականի հունվարից սկսած մենք ձեռնամուխ եղանք ակադեմիայի ստեղծմանը։ Հայկական շախմատում երաշխավորված հաջողության գումարները իմ սուբյեկտիվ կարծիքով թերևս 3-ն են։ Երկրի նախկին վարչապետ, Հայաստանի շախմատի ակադեմիայի համահիմնադիր, երջանկահեշատական Անդրանիկ Մարկարյանի երբեմնի իրավի հաղթանակող ակադեմիական մոտեցումն ինտելեկտուալ խաղաձևին, Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի պաշտոնավարում մարզաձևի Հանրապետական ֆեդերացիայում և վերջապես օլիմպիապար գրոսմայստեր Սմբատ Լպուտյանի գերատեսչական շախկապող կազմակերպչական դերակատարությունը սիրողականից մեծ շախմատ Ռուբիկոնային горцун хамакарку. Я начал работать в академии с первых дней её существования. Начал работать с младшей группой, с начинающими и разрядниками. Через 2 года подготовленные нами ученики в первенстве Армении заняли первое, второе место среди мальчиков и девочек до 10 лет. А летом 2004 года мой ученик Агасарян Роберт стал чемпионом Европы до 10 лет. После этого результата в академию пришло очень много хороших ребят, которые в дальнейшем стали сильными шахматистами. Հենց սկզբից դրվեց տարբեր մրցաշարերի առաջ Երևանում, հետո սկսեցինք Ջերմուկի մրցաշարերը հիմնադրել, որը շատ լայն մասնակցություն ու շատ մեծ ընդունելություն ձեր բերեց ամբողջ Հայաստանով, բոլորը սպասում էին, որ լիներ համար և մասնակցեին ակադեմիայի կողմից կազմակերպված այդ մրցաշարերին։ Անցավ 20 տարի, և հիմա մենք գտնվում ենք մեծ շենքում, հատուկ ակադեմիայի համար վերանորոգված հարմար դահլիճներով,
մեծ անձնակազմով եւ մեծ նվաճումներով։ Շախմատի ակադեմիան եթե չլիներ, այսինքն այս ամբողջ աշխատանքը այսքան ուղղված, այսքան համակարգված չէր լինի։ Շախմատի ակադեմիան հենց սկզբից իր առջև նպատակ էր դրել անվճար ուսուցմամբ massայականացնել շախմատը, հայտնաբերել տաղանդներին եւ պատրաստել բարձրակարգ շախմատիստներ։ Ակադեմիան հնարավորություն է տալիս շախմատիստին բոլոր փուլերը հերթով անցնել շախմատային եւ հասնել սկսնակ շախմատիստից մինչև բարձրակարգ գրոսմաստեր։ Երբ որ դու սկսնակ ես, պարապում է իր ընկեր Ռոմանի մոտ, մի քիչ ավելի ուժեղանում է իր ընկեր Վահագի մոտ, մի քիչ ավելի ուժեղ ընկեր Արսենի մոտ, այդ ստրուկտուրան շատ բան է ուժեղ եղել, ու ցավոք սորտի քիչ տեղեր կան ուսումնական հասարակություններ, որոնք այդտեն սիրուն ստրուկտուրային պահում, ու հիմա էլ հա ակադեմիան ունի գրոսմաստեր մարզիչներ ու երեխաներ, ովքեր որ պարապում են գրոսմաստեր մարզիչների հետ, շատ երկրներում այդ որ լսում են նրան բանի մասին, այդ պրոստը երազանք է, որ այդտենց իրոք հնարավոր է այդտենց բան անվճար լուրջ չեմ հավատում։ Երբ ես տեղափոխվեցի Հայաստանի շախմատի ակադեմիա, այնց առաջին տարում հնարավորություն ստացա մասնակցելու Եվրոպայի միջով 11 տարեկաների առաջնությանը, և այդ մեկ տարվա ընթացքում մեծ փորձ կուտակելու շնորհիվ ես նվաճեցի Եվրոպայի չեմպիոնը, ինչը շատ մեծ հաղթանակ էր, քանի որ այդպիսի մրցաշարը այդ ժամանակ համարվում էր ամենահզորը։ 2005 թվականից Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության հետ համատեղ անցկացվում է ամենամյա Հայաստանի դպրոցականների օլիմպիադան։ Հենց այդտեղ էր, որ ծնվեց գաղափարը, որ կազմակերպենք դպրոցների շրջանակում օլիմպիադա շախմատային, որը որ զուգահեռ այսպես գնում էր այն տրամադրության մեջ, որ շախմատը պետք է մուտք գործեր նաև դպրոց։ Ես հիշում եմ, մենք մի քանի հազարներով շախմատի տախտակներ էինք ստանում, վրան փակցնում էինք լոգոներ եւ այլն եւ վաճանում էինք մարզերին։ Դա առաջի փուլն էր մեր համագործակցության։ Մենք սկսեցինք նման լավ ճոխ նվերներ պատրաստել հաղթող թիմերին, երրորդ փուլում, չորրորդ փուլում եւ արդեն եզրափակչում։ Հիմա արդեն, երբ որ երրորդ մարզային փուլում այցելում ենք տարբեր մարզեր մեր թիմով, տեսնում ենք, թե ինչքան են երեխաները սպասում եւ մարզիչներն են ասում, իրենք են ասում, որ սա թերևս տարվա ընթացքում շատ տարատեսակ մրցումների են մասնակցում, բայց սա ամենացանկալին եւ ամենասպասելին է բոլորի համար։ Մի բան, որը երևի առանց ակադեմիայի չէր լինի եւ չէր լինի առանց ֆեդերացիայի օգնության, խրախուսման եւ կասեի, դա մի ծրագիրը, որով Հայաստանը երևի աշխարհում առաջնատարը, դա շախմատը կրթության մեջ ծրագիրն է։ Շախմատը դպրոցում ծրագիրը ակադեմիայի գլխավոր նշանակետերից մեկն էր, որի գաղափարը խմորվում էր դեռևս 2008 թվականից։ 2011 թվականին շախմատը դպրոցներում դարձավ պարտադիր առարկա։ Այսօր Հայաստանը շախմատը կրթության մեջ օրինակելի երկրներից մեկն է։ Հավատում եմ, որ շախմատը դպրոցներում դեռ շատ դրական եւ օգտակար բժիշկներ են տապումել այս համար։ Շախմատի ակադեմիան Հայաստանի շախմատային կյանքում մեծ ազդեցություն է ունեցել, պատրաստել է, դարբնոց է եղել, պատրաստել է շատ ուժեղ պատանի շախմատիստներ, ովքեր հետագայում համալրել են մեր հավաքականը եւ շախմատի աշխարհին Հայաստանը ավելի հայտնի են դարձրել։ Ակադեմիան շատ մեծ հետք է թողել իմ կյանքում, որովհետև հնարավորություն եղել մարզվել լավ մարզիչների մոտ, մասնակցել ուսումնամարզական հավաքների։ Հայաստանի շախմատի ակադեմիան կազմակերպել է ավելի քան 30 ուսումնամարզական հավաք, որոնց հրավիրված են եղել հայտնի շախմատիստներ Մարկ Դվարեցկին, Արթուր Յուսուպովը եւ ուրիշներ։ Երբ մեր հետ մասնակցում էր Մարկ Դվարեցկին, դա իհարկե Սմբատ Լպուտյանի շնորհիվ նա կարողացավ մասնակցել այդ ուսումնամարզական հավաքներին, ու իմ համար այդպիսի աշխարհահռչակ մարզչի ներկայությունը իհարկե շատ կարևոր էր, ու ես շատ բան սովորեցի նրանից։
Եթե չլիներ շախմատի ակադեմիան եւ ակադեմիայի կողմից կազմակերպվող ուսումնամարզական հավաքները, չեմ կարծում, որ ես կկարողանայի 14-15 տարեկան հասակում լրացնեի միջազգային գրոսմաստերի նորմաները եւ ստանայի այդ կոչումը, եւ ակադեմիան ինձ այդ հնարավորություններ տալիս, որպեսզի ես այդ մեկ շաբաթվա 10 օրվա ընթացքում ներկա գտնվեմ եւ լսեմ նման մարզիչների դասերը։ Այս տարիների ընթացքում կազմակերպվել է 72 միջազգային մրցաշար։ 2004 թվականին անցկացվել է հուշամրցաշար նվիրված Տիգրան Պետրոսյանի 75-ամյակին, որի հատուկ հյուրն էր աշխարհի 10-րդ չեմպիոն Բորիս Սպասկին։ 2004 թվականին կազմակերպվել է աշխարհում նախադեպը չունեցող ինտերնետային թիմային միջազգային մրցաշարը։ 2004 թվականից մի քանի տարի անընդմեջ անցկացվել է Հենդիկ Գասպարյանի անվան միջազգային հուշամրցաշարը։ 2005 թվականին անցկացվել է Ղարաբաղ 2005 միջազգային մրցաշարը։ 2007, 2008 և 2009 թվականներին Գյումրիում անցկացվել են միջազգային մրցաշարեր։ Սևանալիչ միջազգային մրցաշարեր են անցկացվել 2005-ից 2017 թվականներին։ ՀԵ թվականից անցկացվում է Ջերմուկ ամենամյա մանկապատանեկան միջազգային մրցաշարը։ 2014 թվականից այն վերանվանվեց Ստեփան Ավաքյանի հիշատակին նվիրված միջազգային մրցաշար։ Իսկ 2020 թվականից Ջերմուկում է կայանում նաև լավագույն շախմատիստների միջազգային մրցաշարը։ 2011 թվականից անցկացվում է Անդրանիկ Մարգարյանի անվան ամենամյա միջազգային մրցաշարը։ 2005-2008 թվականներին անցկացվում է ՄԱԿ-ի Գավաթ մանկապատանեկան մրցաշարը։ 2017-ին Ջերմուկում անցկացվել է պատանիների Գրան Պրի մրցաշար։ Թվականից 2019 թվականներին անցկացվել է Ծաղկաձոր Open միջազգային մրցաշարը։ Արդեն երկրորդ տարին անցկացրեցինք Չեսմուտ միջազգային մրցաշարը, դա անցկացվեց շատ մարդկանց ներդրումներով, բայց ամեն ինչ սկսվել է Ընկեր Լուբուդյանեի և պարոն Ունանյանի միած զրույցից, Ռոյալ Սայնաչրի տնօրենն է պարոն Ունանյանը։ Ինքի սկզբանը Ծաղկաձոր մրցաշարն էր, բայց դրսի ժողովուրդը շատ դժվար էր անցամարացել Ծաղկաձոր նույնիսկ բառը, որտեղ բանը կա, որ եկեք Ծաղկաձորը փոխենք, Ծաղկաձոր Open-ը փոխենք Չեսմուտ Open-ով, մենք եկ մլի կմիանանք որպես հովանավոր ու դառնա Չեսմուտ Open-ը։ Արդեն երկրորդ տարինը բարեհաջող անցկացնում ենք այս մրցաշարը։ Շատ թույն է, որ այսքան մրցաշարեր կան, ու այդ Չեսմուտ Open-ը այդ մրցաշարերից մեկն է, որ հնարավորություն է տալիս բոլոր այդ երիտասարդ երեխաներին, ավելի մեծերին, ովքեր որ ինչ-որ բաներ են ուզում հասնել, ուզում են նորմաներ լրացնել, այդտեղ կարողանում են լրացնել, իրենք կարողանում են այդտեղ խաղալ, սովորել, տեսնել ինչ-որ մի հատ գրոսմաստերի պահված գլուցը, որը հետագա մեծ հետ կաթողում իրանց կարիերայի գուցե կյանքի վրա, իմ վրա թողել են շատ բաներ։ 2010 թվականին Սփյուռքի նախարարության հետ համատեղ ակադեմիան կազմակերպել է շախմատի համահայկական օլիմպիադա։ 2015 թվականին Արցախում կայացել է կանանց արագ շախմատի միջազգային մրցաշարը Ստեփանակերտ 2015, որը ևս կազմակերպել է Հայաստանի շախմատի ակադեմիան։ Հայաստանի շախմատի ֆեդերացիան Հայաստանի շախմատի ակադեմիային է վստահել 1 անգամ տղամարդկանց և 3 անգամ կանանց ՖԻԴԵ-ի Գրան Պրի մրցաշարերի կազմակերպումը։ Ակադեմիային է վստահվել նաև Եվրոպայի տղամարդկանց անհատական առաջնության և աշխարհի թիմային առաջնության բոլոր կազմակերպչական աշխատանքները։ Ակադեմիան, կարծում եմ, բոլոր շախմատիստների կյանքում ինչ-որ մի բան փոխել է, իհարկե դեպի դրականը։ Նույնիսկ ովքեր չեն հաճախել, թե իր հավաքներին են մասնակցել, թե
Շփվել են շատ հանրահայտ գրոսմայստերների հետ, նույն Տվարեցկի և շատ անուններ կան, ովքեր եղել են աշխարհի լավագույն մարզիչներից. Մենք այդ հավաքների միջոցով հնարավորություն ենք ունեցել շփվել իրենց հետ, և բնականաբար դա շատ է օգնել շախմատային հաջողությունների մեջ։ Ակադեմիան նաև մասայականացնում է շախմատը մեր երկրում, և դա նույնպես մեծ գործ է։ Շախմատի ակադեմիան կազմակերպում է սիրողական ակումբային առաջնություններ կազմակերպությունների միջև։ Շախմատը ըստ ձևի խաղ է, բովանդակությամբ արվեստ, իսկ խաղին տիրապետելու դժվարությամբ գիտություն։ Այսօրվա շախմատը շատ սերտ կապ ունի բազաների հետ, այդ կոմպյուտերի բազաները, որ հավաքում են բոլոր խաղերը, նաև արհեստական բանականության հետ, որ արդեն շախմատը եղել է շատ հետաքրքիր էքսպերիմենտալ ոլորտ այդ արագ զարգացող գիտության հետ։ 2015 թվականին Հայկական պետական մանկավարժական համալսարանի ինկից բացվում է շախմատի գիտահետազոտական ինստիտուտը։ Հայաստանի շախմատի ակադեմիան մշտապես մտահոգված է եղել ապագա սերունդների հանդեպ պատասխանատու հոգատարության խնդիրներով, նրանց կրթության, բարեկրթության, ներուժի բացահայտման հեռանկարներով, և այս ֆոնի վրա 2008 թվականից սկսած հանձն է առել դասագրքաստեղծման շախմատ ուսումնական առարկայի ձեռնարկների ուսուցիչների վերապատրաստման գործընթացով, իսկ ահա 2018 թվականին արդեն սկսել է համագործակցել շախմատ գիտահետազոտական ինստիտուտի հետ։ Հայաստանի շախմատի ակադեմիան կայացած կառույց է, ինչի մասին փաստում են այս 20 տարիների ընթացքում արձանագրված ձեռքբերումները։ Իսկ հայկական շախմատի անունը կշարունակեն հնչեցնել ամբողջ աշխարհում արդեն եկող սերունդները։ Շատ-շատ երեխաներ հնարավորություն են ստանում ակադեմիայում սովորելու, զրոյական մակարդակից մինչև Հայաստանի չեմպիոնի կարողանում են հասնել այդտեղ։ Շատ-շատ մեծ ազդեցում է երեխաների, բոլորը պայքարում են այդ տեղերը զբաղեցնելու համար, ու անգամ են երեխաները, թեկուզ ովքեր որ չեն կարողանում կամ հետագայում որոշմեն ուրիշ տեղ փորձել իրենց հնարավորությունները, նույնպես երևում է շախմատի դերը իրենց կյանքում։ Ակադեմիան ինձ տվել է գիտելիք, սովորեցրել է մտածել տրամաբանորեն, ակադեմիան մեկ բառով կնկարագրեմ երկրորդ տան։ Ակադեմիան ինձ տվել է գիտելիք և նոր ընկերներ։ Շախմատը տվել է ինձ շախմատային կարիերա, նոր կյանք, նոր գիտելիքներ։ Ես հաճույք եմ ստանում, որ գալիս եմ ակադեմիա։ Այստեղ ամեն ինչ կա, և ջերմություն, և շախմատային գիտելիքներ։ Մեկ բառով ես կանվանեմ այն շախմատային սրբավայր։ Ես ինձ ակադեմիա։ Երևի երջանիկ մարդ եմ, որովհետև հիմնականում ինչ երազել եմ, երևի իրականացվել եմ։ Դա երևի միշտ չէ, որ իրականանում է, բայց այդպես է եղել։ Կուզենայի, որ շախմատի ակադեմիան Հայաստանի լիներ ոչ թե օրինակելի միայն Հայաստանի համար, այլ ամբողջ աշխարհի համար։ Դա երևի մեր հիմնական նպատակը, ոչ թե հպարտության, այլ ծառայելու աշխարհին և օգտակար լինելու աշխարհին։ Դա երևի նպատակը, ապագա։